Ինչա, ստորադասում են ժողովրդին։ Ես չեմ հասկանում, Ով ապրում է բարձրահարկում, ինքը պիտի լավ ջուր խմի։ Ով ապրում է սովորական փողոցում, պիտի պղտոր ջուր խմի։ Մենք 20-րդ դար ենք, 21-րդ դար ենք, էս ինչ է։ Փոխանակ առաջ եթանք հետ ենք, եթե մայմար։ Չի եղել, երբեք այս իրավիճակը չի եղել մեր մոտ ջրի։ Նույնն է։ Լուծվեց խնդիրը։ Չէ, չլուծվեց, ուղղակի մենք իրավիճակին հարմարվել էինք, բայց հիմա արդեն չի լինում, ջուր ենք։ Չէ, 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 չի լուծվել։ Չի լուծվել։ Ամռանը առավել եւս շատ ահավոր է, շատ։ Ես ասում եմ, վաղ մի քիչ Շատ։ լողանում ես դուրս ես գալիս, որ ճահիճից նոր Երեխաներին լողացնելուց 1000 անգամ զգուշացնում ենք, հանկարծ կուլ չտաք ջուրը, հանկարծ կուլ չտաք ջուրը, որտեվ չենք իմանում դրանց հետո ինչ կլինի այդ երեխեքի հետ։ Ամենահետաքրքիրը գիտեք որն է, որ գիշերն անջատում են, ես առտու 5-ից ոտքի վրա եմ, չեմ քնում, տենց եմ ես բնավորությամբ։ Ուրեմն տուալետի այդ ջուրը ունիտազի գմ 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 բացում եմ, նենց օդ է գալիս։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է հələ ջուրը չտված կամ նոր են միացրել, ստեղ հաշվիչը ֆռում է այդ օդի հաշվին։ Եթե ես պիտի մուծեմ 5000 դրամ, մուծում եմ 8000, 9000 ամիսը։ Այդ եղավ հայերեն, ժողովուրդ ջան։ Այդպես բանով ա տեսել։ Չեք հավատում, ժամ 5:30 եկեք ստեղ։